Կարելի է անձնական ցանկությամբ, ջանք եւ եռանդ ներդնելով հասնել ինչ որ բանի, բայց սա շատ քիչ է։ Պետական մտածելակերպի բացակայություն ունենք պետական կառավարման համակարգում։ Այսօր մեր մսխվում է մարդկային ներուժը, մարդկային ռեսուրսը ամբողջությամբ, կարելի ասել ամբողջությամբ գիտական, մշակութային եւ ապագայի հետ կախված ցանկացած ծրագիր լքում է Հայաստանը։ Տեսեք, ստեղծագործությունը մարդու ֆունկցիա է, պետության ֆունկցիան չի։ Պետությունը պետք է հնարավորություն տա մարդուն ստեղծագործելու։ Եթե մենք խոսում ենք գիտության մասին կամ կրթության կամ մշակույթի մասին, սա ուղղակի մարդը թույլ է մենակով հայտնվելու, մենակով ստեղծելու համակարգ։ Պետությունը պետք է տա մարդուն մաքսիմալ հնարավորություն ստեղծագործելու։ Սա է թերևս պետության միակ ֆունկցիան։